Հայ հար ընկերներ, հարգելի գործընկերներ, այսօր մենք քննարկում ենք մեր երկրի համար ամենակարևոր նշանակությունը ցող փաստաթղերից մեկը՝ պետական բյուջեն։ Բյուջեն հաշվապահություն չէ, բյուջեն ողջ հանրային ֆինանսներ չեն, բյուջեն քաղաքականությունն է, քաղաքական նպատակների սահմանումը, այդ քնթնեի լուսման ուղիների ուրվագծումն ու անհրաժեշտ ֆինանսական միջոցների դրամադրումն է։ Ենով երկրի առաջ ցառացած խնդիրների կարևորուցնից ու կառավարության քաղաքական առաջնահերթություններից այս կաման խնդրի լուսմանամար կամ բավարար միջոցներ են դրամադրվում կամ այդ միջոցների դրամադրումը հետաձգվում մինչև ավելի լավ օրեր սա է բյուջեի կազմման principia-ն ու տրանսպարենտությունը քաղաքական առաջնահերթությունների ու հստակ իրականների համանունն առավել կարևորում են նամանավան ծրագրային բյուջետավորման պարագայում կել ֆինանսական ռեսուրսներ հատկացնելուց ցածի նայ վសម្ավումը դե հատկացված գումարով ինչ կոնկրետ չափելի արդյունքներն ակնկալվում։ Այս տրիվիալ ճշմարտության լուսին է քո, եկեք վերլուծենք կառավարության առաջադրած բյուջեի նախագիծը եւ հասկանանք արդյոք կառավարությունը ճիշտ է գնահատում Հայաստանի հարավպետության եւ Արցախի հարավպետության առաջ ծառացած մարդաբերները ճիշտ լուծումները առաջարկում եւ արդյոք առաջարկված հատկացված միջոցները adekvat են այդ լուծումերին հասնելու համար։ Արտասնենք հայաստանի այն հիմնախնդիրները, որոնք առաջնային լուսման կարիք ունեն։ Բնականաբար առաջնայինը անվտանգային խնդիրներն են։ Ակնհայտ է, որ Արցախյան 44 հյուրապատերազմից հետո այական զույգ պետությունների առաջ ցառացած անվտանգային մարտահրավերները ոչ միայն չեն մեղմվել, այլև առավել են սրվել։ Ադրբեջանա-թուրքական տանդեմի հերար պանթուրկիստական նպատակը չի համապատակվում միայն Արցախի հաթապելով։ Հաստանել Թուրք-Ադրբեջանական գործ գալի կոկորթում մخرջված ոսկորը եւ Հաստանի փաստացի ոչնչացումը նրանց քաղաքական հերարար նպատակը։ Սկսել են Հաստանի հանրապետության սահմանների վերաձևումից, ապա պահանջում են համակայն միջազգ Թուրքիա եւ Ադրբեջանի միջև վակ պահանջել Ադրբեջանցիների վերադարձ իրենց նախապատերազմյան մշտական բնակության վայրեր, դա էլ կարող են տեղական հարակիցներ անցկացնել եւ պահանջել վայքը վերանվանել Ազիզբեկով։ Ադրբեջանո թուրքական 채널 ցանել ցախնո որ պատասի ենես նպատակներին հասնել ռազմական ճանապարով։ Պատահական չէ որ մեն այս տարի 10-ից ավել համատեղ զորավարժություն են իրականացնել։ Ի դեպ զորավարժություններից մեկին միացավ նաև Պակիստան։ Կուրբետ գլնել չտեսնելու համար որ խաղաղության դարաշրջանի փոխարեն մենք ունենք փխրուն հրադադար, որը პარբերաբար խախտվում է։ Մարտի 16 16-ին մենք ունեցանք մարտական գործողությունների էսկալացիա, որին հետևեց Փաշտյանի հանձնարարականը Պաշտպանության նախարարին սկսել համաների համատարձման սամը եւ համագեցման գործընթացը։ Ակնհայտ է, որ սա զուտ ռազմական համագնում չէր։ Հապապանցյան հայկական հանրենական ապաերազմը չի ավարտվել, այնուղղակի ժամանակավորապես փոխել է իր բնույթը։ Արցախի հarts, Արցախի հarts որպես այդտիսին գույություն ունի այն հար պապանության հազգի եւ հաս պետականության գույություն հիմնարցի բաղադրիչներից մեկն է։ Չկա հաստանի հարար պետություն առանց Արցախի հարար պետության, չկա Արցախի հարար պետություն առանց հաստանի հարար պետություն առանց Արցախի հարար պետության։ 2020 թվականի արդ պատերազմի արդյունքում Արցախի հարար պետությունը կորցրեց տարածքի 75%։ Ներանյալ հադրուցը եւ Ստեփանակերտի նկատմամբ գերիշխող դիրք ունեցող հայոց պատմական Շուշին։ Երկու միջանցքներ, երկու հայկական պետական անցուների միջև ցամաքային սահմանի փոխարեն ունենք նեղ միջանցք։ Նոյեմբերի 9-ի խայտարակ փաստաթղթով նախատեսված է կառուցել Շուշին շրջանцоղային entrankային ճանապարհ, որը կխորացնի Արցախի անկլավացումը։ Արցախի իրավիճակի շուշ բանակցությունները փաստորեն ընդհատվել են։ Ադրջա Ադրբեջանն ανταրափես ժխտում է Լեռնային Ղարաբաղի հարցի գույությունը։ Այս պայմաններում ինչ լծում է առաջարկում քաղաքական մեծամասնությունը։ Փորձենք պատասխանը գտնել բյուջեում։ Բյուջեի Արցախյան հիմնադրիներ բաժինը ծախսած է ընդհանրեն 69 բառից։ Բառացի մեջ берում եմ Հայաստանը շնորակելով հանդիսանալ Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը եւ աշխատել Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության այդ թվում Արցախի մշակութային եւ կրոնական ժառանգության պահպանության ուղղությամբ։ Հիմնախնդրի կառավարումը հնարավոր է եհական Մինսկի խմբի համանախագահության ներքո Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հստակեցման, հայտի սկզբունքների եւ տարերի այդում ինքնորոշման իրավունքի իման վրա։ Հաստանած ցկելու է Եհականմսկի խմի համայնահակակայության ներքո բանակցային գործընթացի լիարժեք վերականգնման համոzvասլիներով հիմնախնցի բացառապես խաղ քարքավորման տեսանկյունից բովանդակային խաղ լնտրանք չունի հաստանը աշխատելու է արցախի մշակութային եւ կրոնական ժառանգության պահպանման ուղությամբ ու վերջում ումից են պաշտպանելու արցախի հանրապետության իշխանություններից ռուս խաղաղապահներից թե ադրբեջանցի զավթիչներից Նախընտրական ծրագրով Արցախի դեօկուպացիա պանջող քաղաքական ուժն այսօր բավարում է մշակութային արժեքների պաշտպանության աշխատանքներով։ Հստակ չի արცხանի նախընտրի ինչ լուսման հետամուտ է այսօրվա իշխանությունը։ Մինսկի խումբը հարթակ է։ Խնդրի լուսման հարթակի մասին հայտարությունը չի փոխանোনում լուսման տեսլականի մասին հայտարությունը։ Արցախի հայերին որպես բնիկ ժողովրդի կարող են ռեզերվացիաներում էլ հավաքեն։ Ու թողեմ որ անխոճնդոր ջենգյալովաց تخեն։ Դա էլ է արկավիճակ։ Կարկավիճակի հստակեցում հեղհեղուկ սահմանումը չի կարող փոխանցնել փոխանց քաղաքական մեծամասնության հստակ դիտորոշմանը, թե ինչ լուսման ականկալում։ Այս պայմաններում հստակ է որ պետության բոլոր ժանկերը պետք է օգվեն անվտանգային խնդիրների լուսմանը։ តարցոք դա այդպես է։ 21-ի մեկ տվականի համար 22 տվականի բյուջեն Բյուջեի եկամտները նախատեսվում ավելացնել 17.3% ով, 290 միլիարդ դրամով։ Որքանով ավելանում պաշտպանության բյուջեն՝ 30 միլիարդ դրամով։ Հավանաբար հը կառավարությունը պատասխանել խաղության դարաշրջանի եւ առաջնորդվում է հշական մեր պաշտպանությունը, մեր անպաշտպանության մեջ է հանրային սկզբունքով։ Դոնտեսա կան խնդիրներ։ Փորձեմ արագ անդրադառնամ։ Ոնտեսական աճի համար առանձեջտ է երեք գործոն. կապիտալի կուտակում, տեխնոլոգիական զարգացում եւ մարդկային ռեսուրսների կառավարում։ Առանձին դիտարկենք այդ ուղղությունները։ Կառավարությունն ակնկալում է բարձր տնտեսական աճ ապահովել մեծացնելով պետական կապիտալ ծախսերը, հիմնականում ճարտարապարաշինության եւ ջրամբարնաշինության նախագահառում, հասնելով 346.5 միլիարդ դրամին։ Լավ, իսկ կարող արդյոք դա անի խրոնիկ երբով կապիտալ ծախսերը թերակատարվում են 18-19 թվականներին կատարողական համապատասխանաբար կազմել է 74-ը 73.5% հիմա 67%-ը 68.3% սեպտեմբերի 30-ի դրությամբ կապիտալ ծախսերը ըգլեն 125.5 միլիարդ դրամ 200 միլիարդ դրամ ինչի հաշվին է կավելացնելում երբ քրոնիկական ունենք թերակատարման հետագից հաշվում ենք ռեսուրսներ ունենք որ դա իրականացնենք այդքան աշխատող կա այդքան տրակտոր կա այդքան բուլդոզեր կա որևէ հաշվաբակ չկա ավելին ասեմ որևէ հաշվաբակ չկա արդյոք այդ ներդրումը ենթակառուցվածքային ներդրումները ինչ ազդեցությունն ունեն տնտեսության վրա ռիսկ եմ տեսնում որ մենք կհայտնվենք ոչ բրետնվության տնտեսագետների կողմից համանված ենթակառուցվածքային ցուղակում And vorom eto khosumen kapital tsakhsay terakatarman massin hetakrkhir banka. Yet karavarsyun nakhatesume amenashat a metsatsnel taraskayn karavarsman yev yentakarrusvaskneri byudzhen, bats gunak nuyn hashvetvutsyan mech hetakrkhir parberutsyun ka. Marzerum arashnayr lutsun panjokh himnaxtnerei lutsman tsakhsere kazmelen 545.7 miliard dram, kam tsragrghravats tsutsanichneri 44 44%a որը պામնարված այս հանգամանքը որ միջոցներն օգտագործելին ըստ անհրաժեշտության։ Բայց այս անհրաժեշտությունը ընդհանրապես 550 միլիոնի կարգի է։ Ինչենք շատ բյուջե ունել։ Քեոր այդ բյուջեն, որը հանել ենք դրել ենքըտեղ, չենք ծախսել օրինակ պաշտպանության կամ սոցիալական խնդիրների լուսման ուղղությամբ։ Մասնավոր ներդրումներին անդրադառնանք շատ կարճ։ Հիմնական միջոցներում massավոր ընկերությունների ներդրումները 2017 թվականի 9-ու 7, 18-ի 5-ու 1, 19-ի 2-ու 6, 20-ի -10-երկուս հաշկանալիա այս տարի սпасում որ կլինի ընդհանուր 0.6%։ Բիզնեսը Հայաստանում հիմնական միջոցների մեջ փող չի դնում։ Պաշտպանական կառավարությունն ակնկալումա 15.6% աճ նյուս տարի։ 65 ավանդները աճել են 40%-ով, ժամկետային ավանդները 32%-ով։ Գրադացիան չտան պատ 720 միլիարդ դրամ բիզնեսը դերադասումը հանել շոշանարությունից դնել բանկային ավանդների վրա։ Պարոն Խաչատրյան, խնդրում եմ ամփոփեք։ Երկու ըուփը եք կարող։ Երկու ըուփն շատ է, պարոն։ Մեկը կես ըուփ։ Լավ, ոՏրեկլյան ներդրումերին ընդհանուր 42.8 միլիոն դոլար է կազմել այս տարվա առաջին կիսամյակում հորդոր ներդրումներ չենք տեսնում Աշխատուժի վերաբերյալ որպես աճի բանաձևի մեջ խնդրում եմ ավարտել Լավ մենք ունենք աշխատուժի պակասում, կրճատում, գործազերկություն նվազել է, որտեղ գործազուկները ուղակի երկրից հեռացել են Շնորհակալություն Եվ վերջապես ֆրակցիայի կարծիքով մենք գտնում ենք, որ 7% կանխատեսումը իրատեսական չէ Նույնիսկ եթե հնարավոր լինի ավել ծախսերի ինչ-որ մի բանը բարձրացնել, ավելացնել լանցողորթումը ճիշտ չէ անվտանգային մարտարավերներն անտեսված են սոցիալական խնդիրները անտեսված են բյուջեն ունի շուտ քաղաքական նպատակ փորցել ցույց տալ որ մեզ արցախի խնդիրը լուծելուց հետո սпасում է լավ ապագա ախաչատրամ ցույլ տվեք անցնել հաջորդ ցուցակը